Ողջույն, ես դուրս է եկել թափառելու և այստեղ ուրեմն գնել եմ միս շունիկների, փիսիկների համար։ Այստեղ նայեք, կարելիոկ եմ գնել, բայց չգիտեմ խեղտող տեսակն է, երևի խեղտողն է, խուրման է, բայց չգիտեմ ուզեցա գնեմ։ Կհասնի կուտեմ, եթե բան լինի։ Եվ այստեղ միրգ եմ սենց գնել, նայեք, ու ինքը բանա, ոնց էր կոչվում, նիսպերա է կոչվում, ու շատ քաղցր է, առաջ անգամ այդ շուկայում տվեց փորձեցի, շատ լավն էր, ստեղ տեքորս կնոջը տվեցի, շատ թթու է ասեց, բայց ամենակ հասածը տվեցի, թթու չի ընդհանրապես, ինքը չի սիրում տենց թթու բան տենց ուտելը։ Մի խոսքով էդի քլը փորձեմ, տեսնեմ բանա, բայց սերևում է որ խուրմայի է, ուրեցի փորձեմ։ Խուրմայի է։ Շաքարվեցի ամբողջ մարմնով։ Այստեղ սովորական չեն ծախում, խուրմայի է։ Միշտ չեն ծախում։ Այսին շատ լավն է։ Պետք է դնեմ հասնի ուտեմ խուրմը։ Շատ լավն է, մի քիչ թթվաշ է, բայց ինձ հասածը տվեց, որ ուտեմ։ Անց կորիզն է։ Շատ համով է։ Համը չեմ կարողացել ընչի համը, մի քիչ երևի սալորին, թթվաշ, չեմ կարողացել, այսա դնեմ հասնի, երևի կարծեմ պետք է սառնարան դնեմ, որ հասնի, հետո ուտենք։ Ողջույն բոլորին, ես մի քանի շապիկ եմ գնել, եկեք ցույց տամ։ Անցած անգամ սա էի գնել, դեռ չեմ հագել։ Եվ հիմա գնել եմ սա հասարակ սենց ուղղակի մաչկա։ Շատ փափուկ է ու հենց սենց կտրվածքով էի ուզում։ Եղանկյուն։ Այս մեկը, դե իհարկե թիթեռ կամ կատու պետք է լինի, կամ թիթեռ պետք է լինի։ Իսի։ Եվ հաջորդը վաղուց կապույտ ինչ-որ բան չեմ առել, սենց այս երանգի և սա։ Թեթև փափուկ շատ բաներ են, մայկաներ են ու այս մայկան առել եմ, որ սպորտով զբաղվեմ, բայց տենց էլ չստացվեց սպորտը։ Ամեն անգամ ասում եմ շաբաթ գնալու եմ այս մեր կողքի մոտի ֆիթնեսում գրանցվեմ, այն էլ ամեն անգամ չի ստացվում, բայց սենց մայկաներ էին մոտ ու քիփա ու ուզեցա, որ սենց մի քիչ լայնոտ
լայնոտ մայկաներ առնեմ, ընդհանուր շատ ունեմ, բայց վրես նեղացել են, փոքրացել են, շուտվա է, մաշվել է, մի մասը արդեն սկսել եմ չօգտագործել, ճղել, թափել, չգիտեմ, մի խոսքով։ Տենց անցած անգամ օրինակ սա, ընդամենը շատ քիչ եմ հագել ու վրան լաքայ է, ճիշտ է ժավել եմ դրել բան տենց, բայց մեկը չի անցնում նորմալ, սենց թևի վրա հետ կա մնացել նայեք, չի անցնում, էսի ապսոսս գալիս է, էսի օգտագործում, ես տեղել էր ժովել, մի խոսքով, չգիտեմ, մնացածը մի տեսակ ենքան է հնացել ու կամաց ուզում եմ թափեմ, ազատվեմ բոլորից, տենց, ուրեմն, ես այսօր մենք տնային խմբակ ունենք ու ինձ ասել են, որ ես թխվածքաբլիթներ թխեմ, տանեմ ընդեղ վաճառեմ ու արդեն 2 հոգի պահ են տվել, տենց որ սարքեմ և սովորական պեչինյաներ եմ ուզում շաքարավազով սարքեմ ու տանեմ, տեսնենք, հիմա ներքևը կոֆե ունեմ, համ կոֆես կխմեմ, համ էլ պեչինյաները կսարքեմ ու ձեռի հետ հասցնեմ ուտելու բան կսարքեմ, ուրեմն ամսի 30-ին, այս ամսվա վերջ հոկտեմբերի, Դանիելայի ծնունդն է ու ինքը սենց մանր ականջողեր է դնում, մեծ սենց կախած, չգիտեմ, ականջողեր չի դնում ու երեկ, որ գնացել էի կենտրոն Ռոսիի մոտ, իր մոտից վերցրել եմ սենց, նայք ինձ սիրունը, սենց, հուսով եմ իրա դուրն էլ կգա, սենց չժանգոտվող մետաղը, սիրուն ամրացնեմ և կնվիրեմ, ինչ-որ կարտոնի վրա, ես այստեղ խմորեղաները սարքել եմ, մի քիչ այդքան էլ սիրուն չի ստացել, բայց ոչինչ 15 պեսոյով վաճառելու եմ, մի խոսքով, այսի որոշները հեսա կհանեմ, որ տձև են, այսի օրինակ, և գնանք, ես նորմալ հարմար բան չունեմ, որ տանեմ ցելոֆանի հետ կապված, բայց ոչինչ, տոպրակներ եմ դրել, թղթի տոպրակներ, որ դնեմ իրա մեջ, քանի հատ ուզեմ, մենք տանն ենք, գնացել ենք տնային խմբակ, ահա և ընդեղ մի 6 հատ էր տակը մնացել, թողեցի Դանիելայի մամային ուղարկեցի, ասեցի ուղարկես, ընդեղ մի 4 հատիկ էր տակը մնացել, թողեցի Դանիելայի համար, բայց այսօր ես գումար եմ աշխատել, այդ ընդհամենը թխվածքաբլիթներից սենց վաճառել եմ, շատ հավանեցին, տենց ու տենց շատ ուրախ եմ մի օրվա մեջ այդքան գումար աշխատելը ընտիր ու շատ շնորհակալ եմ Աստծուն, որ տվել այդ հնարավորությունը ու ես կարող եմ ինչ-որ ձևով օգնել իմ ամուսնուն, աջակցել իրան ու շատ ուրախ եմ։ Այս կացաները դեռ էստեղ են ու ասեց այդ աղջիկը, որ ինչ պոթիկանում ես, Ալմոն ինչ պոթիկանում են, պոթիկանում։ Ոճոքուս։ Ինձ ասեց, որ լի ուղարկելու է, որ բան անելու, պատվեր ուղարկելու, որ
որ իմ պակասող թավան ուղարկեն, այնպես որ չեմ օգտագործում, սենց թողել եմ, որ հանկարծ որ մի բան պատահի, սենց հետ տալու լինի կամ փոխելու լինի, սենց մնամ, հենց որ գա, տեսնեմ հարցը լուծվի, անպայման կսկսեմ օգտագործելը։ Տենց ու մի տեսակ, ես որ ստեղից հանել եմ, այնքան դատարկվել է խոհանոցը, մի տեսակ ոնց որ խոհանոցի մասը չլինի, մի տեսակ սենց տխուր է դարձել։ Չգիտեմ ինչ նա ասացը, մի տեսակ yo pienso que aquí como se quedó triste, ¿no? Esta área se ve triste. Մի տեսակ տխուր տեսք ունի այս հատվածը, որ սենց գույնավոր թելերից հետո սենց տխուր տեսք ունի։ Տենց խոսքով։ Հոգնած եմ ես արդեն, մի քիչ նստենք ու գնանք արդեն հանգստանալու։ Մենք էլ կհանդիպենք հաջորդ հատվածում։ Adios։ Ողջույն բոլորին։ Ես այնքան ուրախ եմ, քանի որ իմ փաթեթն է եկել, նայեք ինչ մեծ փաթեթ է։ Աթոռ ենք պատվիրել իմ սենյակի համար եւ վերջապես հասել է, հեսա բետոն գա, ես մի կերպ քաշ եմ տվել։ Տուն եմ հասցրել, տեքրս է ստացել, մի կերպ քաշ տվեցի բերեցի տուն, բայց դե պետք է հավաքվի։ Անհամեշտ սպասում եմ բետոն գա, որ ուրանանեմ հավաքի ու ես վերջապես աթոռ ունենամ, այնքան անհարմար է հիմա վերևը, մեջքս ահավոր ցավում է ու չեմ կարողանում նորմալ նստեմ գործեմ։ Եվ ուզում եմ միջև դա մի բան ցույց տալ։ Այս այստեղ գիտեք, որ խուրմա է արել այս քանի օրը ու տենց խոլոդն եմ դրել ու իրենք տենց քարի կտոր են ու հանել եմ, այ մի հատը հանել եմ, ինքը որ հանում ես հետ է գալի, արդեն սենց փափկում է, հասնում է ու կարաս իրան ուտես ու շատ համով է։ Ովքեր որ տեղյակ չեն, ես չգիտեմ, մի քանի տարի առաջ եմ իմացել, գուցե շատերն էլ չիմանան, կարող են չսպասել, հա, տենց տենելով ինչ-որ տակտեղ կամ օրերով սպասել, ուղղակի դնում եք սառնարանի խոլոդի մեջ ու հաջորդ օրը հանում եք, թողնում եք հետ գա և վերջ հասած արինում։ Շատ համով։ Անտի։ Այստեղ մեր մոտ կոնկրետ կարալյոկը չկա, բայց այս խուրման լինում է 1001, բայց այս տարի զարմանս ինձ շատ է, մի քանի տեղ տենց տեսել եմ, որ վաճառում են։ Ընտիր, նաև այս կարալյոկը իմ մանկության համն է խուրման, քանի որ տատիս բաղչում, նաև մեր բաղչում, ինչ քանի անգամ դրել ենք, որ փոքր ժամանակ, հա, հիմա մերոնք ունեն կարալյոկ, ծառ, փոքր ժամանակ տատիս 2 հատ ծառ էր դրել, որ կարալյոկ լինել, խուրմա է եղել, ու մենք լիքը խուրմա ենք ունենում ձմեռը ու տենց շարած է լինում պատվալում, պես որ սա էլ իմ մանկության համն է։ Եվ որ ես եկա այստեղ, արդեն մերոնց ցանած տնկած ծառը սկսեց կարալյոկը նորմալ պտուղներ տալ ու կարալյոկը իմ ամենասիրած մրգերից է, որ այստեղ չկա։ Այո, տոննաներով կուտեմ, շատ եմ կարոտել։ Բետոն արդեն սարքել է, հավաքել է աթոռը և հիմա եկեք ցույց տամ։ Միել այստեղ կառոպկեն։ Իհարկե սալմոն կառոպկայի մեջն է և թարան ուրեմն շատ լավն է, նայք ինչ լավն է, որակները լավը, գնի համեմատած, ճիշտ է ինքը այդքան էլ էժան չի, բայց դե համեմատած գնի հետ, շատ ամուր է, փափուկ է, մոտավոր $100 եմ տվել և
ամենա բոցը, որ մասաժի բան ունի, տենց պահ ունի այստեղ, ու ես չէի տեսել, չգիտեի միջև, որ նոր հավաքում ենք, ես ու բետոնս մենք ինչի համար է այս շնորը, USB-ն, ու ընդեղ կարդացի ավելի ուշադիր, պարզվում է, որ մասաժի համար է, ուղղակի միացնում ես այդ լիցքավորման սարքից տենց եւ այստեղ տենց ես հատվածում մասաժ անում ու այն վայրում որ այդ խնդիրը ունեմ, հա, տենց եւ ահա տենց նենց հարմար է ժողովուրդ ոտքերը տենց դնելու տեղ էլ կա սենց բացվում է, երկարում է, ես նկար կդնեմ այստեղ տենց Եվ ընտիրը, մասաժն էլ մեկ-մեկ միացնում, բայց չնես նոր միացրեցի բաներ, սենց ոնց որ գլուխը սկսած ֆռալ է, անսովոր է, և ես շատ գոհ եմ, ժողովուրդ, շատ շնորհակալ եմ իմ այս աթոռին, որ ինձ ծառայեց, շատ շնորհակալ եմ այն մարդուն, ով ինձ օրհնեց ու աթոռը այս իմ աթոռը առա, բայց ինքը ավելի սենց բարձր է, նայեք, սենց այստեղի սեղանի համար հարմար չի և լույսով ավելի պարզ ցույց կտամ այստեղ, բայց այնքան շնորհակալ եմ, ինքը ինձ բավականին ծառայել է, արդեն մաշվել է, նստել է իր այդ գուբկան, բայց այնքան շնորհակալ եմ այն մարդուն, ով այս աթոռի համար ասեցի, ուզում եմ մի հատ աթոռ առնեմ, տեսել եմ, ուղղակի աղջիկը ում հետ խոսում էի ու ինքը այդ գումարը ինձ ուղարկեց առանց ինձ հարցնելու որևէ բան, ես այնքան շնորհակալ եմ, իրոք Աստված օրհնի յուրաքանչյուրին, ովքեր որ օրհնել, հետաքրքիր է եւ որ դու ինչ-որ փափագ ունես, Աստված ոնց է կատարում քո փափագները ու այդ մարդը ուղղակի ինձ գումար ուղարկեց, որ ես աթոռ առնեմ հարմար, այս ներքևի համար շատ հարմար էր, քանի որ ներքևի սեղանը ավելի բարձր է։ Հետո ոնց Աստված իմ ուշադրությունը գրավեց այս աթոռը, որ մասաժի կարիք ունեմ, նոր նկատեցինք ժողովուրդ լուրջ հավաքելուց նկատել ենք, որ մասաժի համար տենց ինքը վիբրացիա է անում։ Վայ, չեք պատկերացնի ոնց է, որ սենց անգամ են փոքր ցանկությունները Աստված լսում ու մեկ է տերում ես կատարվեց, դու սենց անակնկալի ես գալի, լուրջ։ Շատ շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ, ասեմ, որ այս աթոռը ձեր նվերն է ինձ, քանի որ ես այն գնել եմ YouTube-ից աշխատած գումարների միջոցով։ Իմ ամուսինը մի կոպեկ անգամ չի դրել սրա վրա, բայց եթե պետք լիներ իհարկե ինքը ինձ կօգներ, ուղղակի ես գիտեի, որ այդքան գումար եմ ստանալու և ես այն պահում էի, հա, տենց սպասում էի, որ գա ու ես այս աթոռը առնեմ, քանի որ իրոք կարիք ունեի ու ձեզ եմ շնորհակալ, որ աջակցում եք, որ նայում եք, ակտիվ եք, կարող եք հրավիրել ձեր բարեկամներին, ընկերներին, իմ ալիքի մասին, ինչքան դիտումներ ավելի շատ լինի, ավելի շատ նորություններ կտեսնեք իմ տանը, իմ կյանքում և այլն և ձեզ շատ շնորհակալ եմ, այնպես որ այս աթոռը ձեր նվերն է ինձ, այո, և շնորհակալ եմ, թող Աստված օրհնի յուրաքանչյուրին, թող լրացնի յուրաքանչյուրի փափագը, ինչպես որ այսօր իմը լրացրեց և շարունակելու է լրացնի, և շատ շնորհակալ եմ, իրոք շատ շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ, ուրեմն
Այս հատվածը սարքվելու է միակ ընկել ճապան եղել, փշրվել է, բայց կլինի ամեն ինչ կլինի ժողովուրդ։ Ես ցերեկով ավելի սենց մանրամասն սիրուն դենց ցերեկային լույսի տակ ձեզ ցույց կտամ, իսկ հիմա ես վայել եմ իմ անկյունը և մի քիչ գործեմ, քանի որ այստեղ նայեք ես արդեն գործել եմ ահագին ունեմ, պետք է մի քանի շարք էլ գործեմ, նոր մի քիչ առաջ թելս վերջացավ և նոր թել եմ վերցրել այստեղ լավը որ գնեցի և հիմա պետք է սենց լավ գետնին հավասարացնեմ, ոտքերին հավասարացնեմ և գլուխն եմ գործել եմ, պետք է այնտեղ մի քանի փոփոխություն անեմ, որ սենց գլուխը հագնելու է այստեղ և ֆռալու է գլուխը, սենց պտտվելու է գլուխը։ Ձեռների մեջ կա սենց մետաղ, որ շարժվեն։ Ահա։ Շատ սիրուն գույն է։ Ուղղակի հիմա լույսը զայրատկա դրած է, որ ցույց տամ լույսի տակ, պետք է բանս էլ բերեմ այդ ստենդը, որ արդեն այստեղից սիրուն վիդեոներ անեմ, հերնագործության համար էլ, ամեն ինչի համար էլ։ Շատ ուրախ եմ, շատ երջանիկ։ Էսի այն քայլն էր, որ ես վաղուց որոշել էի, սենց պատկերացնում էի ու արդեն եղավ, արդեն անցնենք հաջորդ քայլին, թե որն է, արդեն ես հստակ գիտեմ և իմ ամուսինն էլ և դուք էլ կիմանաք։ Եվ ևս մի անգամ ուզում եմ ասեմ շնորհակալ եմ այս աթոռի համար։ Լավ եղեք, կհանդիպենք մյուս հատվածում։
Բետոն ասում ես ավելի համով եմ սարքում լատե ենք վերցրել տակ, քանի որ կոֆե ենք ուզում։ Մենակ անուն հանած Starbucks-ը, բայց Բետոն իմ սարքած ավելի շատ է հավանում։ ¿Te gusta lo que hago yo? ¿Cómo hago yo? Դուրս ենք եկել մի քիչ զբոսնենք ու գնանք տուն։ Մենք գնում ենք տուն։ Ման ենք գալի տաքսի։ ¿Taxi? ¿Quieres taxi o cómo? Եկել ենք Via Alta Mall։ Ուզում ենք կինո նայենք, բայց նորմալ բան չկար, ճիշտն ասած։ Սարսափ էր սաղ, չգիտեմ ինչեր էին, անկապ։ Սիրունա։ Եկին սիրունա։ Pasamos para allá, ven a ver si viene. A ver. Եկին սիրունա, երկինքը։ Տաքսի, ոչ մի տաքսի չի ուզում կանգնած լինի։ Զբաղված են կամ էլ սիրունա։ Տուն մտանք ու դեռ չենք վերջացրել մեր սուրճը։ Այստեղ դեքորս կնոջ եղբայրը միշտ որ ճանապարհորդում է, ինչ-որ նահանգից այստեղ չհասկացա որ նահանգն էր, բանը սուրճ է բերում ու սուրճ ինձ նվիրեց, խիսելային տվել էր իր բաժնից, խիսելան էլ ինձ տվեց, նայեք ինչ մանր է աղացած, այստեղ Դենց մանր չկա աղացած մեր հատ տարածքում, դենց վայ չթափվի, ու նենց լավ հոտ ունի, էսի տվել է, որ ես կոֆե խմեմ, ու նաև ինչ եմ առել խանութից, նայեք ինձ սիրունը, սենց մատանիներ են ու վեզնոցը, նայեք ինձ լավն է, սիրունը չէ, իրար հետ, առանձին են սենց վաճառում, բայց ոնց որ իրար հետ սենց լրացնում են, շատ սիրուն է, շատ ուրախ եմ, ինձանից մնացել են մենակ այս խոհանոցից հանեմ իմ զարդերը, ընդեղ են անկյունում նա, նայեք, Այսա նայեք վերևը անկյունում բոքսեր ունեմ բան, պետք է հանեմ այստեղից, բայց թե ուր եմ դնելու, չգիտեմ, քանի որ մեր սենյակում տեղ չկա, բազմոցն է, չգիտեմ, ես բան էի ուզում, սենց զարդարվելու, տենց տարածք, կոսմետիկայի բանի համար, տարածք էի ուզում, այն էլ, որ բազմոցը մեր սենյակում մեծ տեղակ զբաղեցնում, բայց ուրիշ տեղ չունենք հիմա դնելու, տենց ժողովուրդ, բայց շատ ուրախ եմ իմ աթոռի համար, շատ հարմար է, կամաց ամեն ինչ կլինի, և Այսօր որոշեցինք տենց դուրս գանք, սուշի կերենք, ես սուշի կերա, Բետոն ուրիշ բան էր պատվիրել, չհավանեցի ես, Բետոն հավանեց, բայց ես իմ պատվիրած սուշից են ջրի մուրովը հավանեցի, մյուս այդքան էլ տենց անհամեր,
Հետո սուրճ վերցրեցինք, սուրճ էինք ուզում խմենք, որ Ամերիկա փորձել է, ուրիշ համոնի ավելի սենց ինտենս համոնի ավելի սենց չգիտեմ ավելի խիտ համոն է, այստեղ համը вообще զլավի չի, ես որ տանը սարքում եմ ավելի համով եմ, ու տեքորսկին է, այդքան տենց սուրճ չի խմում, վնասա տալի իրան, ասացի կարաս բերես ինձ տաս, ես մեքենայի մեջ տենց լատե սարքեմ կամ կապուչինո սարքեմ, քեզ տամ, պրոբլեմ չունես դու, բայց դե վրայից էլ ես իմ բաժինը կվերցնեմ, ես իմ ակնացներն էլ այնտեղից, ես նույն խանութից, որ առել եմ, ույերոք ոնել բերո, զգուշացեք շնից, շատ եմ սիրում ես ակնոցներս, էլի ես ում ակնոց առնեի, են էլ տենց ինչ-որ չկար, որ չնայած, որ լավ նայի, կուքուցնեի ինչ-որ մի բան, բայց սրանք հավանեցի, ասի դե լավ, Բետոն իր համար շալվարներ հավանեց, բայց մյուս շաբաթ երևի կգնանք, տեսնենք։ Ես էսի կփորձեմ։ Всё, ժողովուրդ։ Կհանդիպենք մյուս հատվածում։ Պատրաստվել ենք գնում ենք եկեղեցի եւ ցույց տամ։ Սումիչկա էլ եմ բռնելու, հեսա ասեմ որ պատինկաների հետ տենց և երկու հատ սումկա եմ պատվիրել AliExpress-ից մեկը սովորական սենց մեծ սումկա է կարծեմ շագանակագույն էի պատվիրել, մեկ էլ մի հատ ուսապարկ եմ պատվիրել, ուսապայուսակ, մի խոսքով, որներ, օքեյ, ռյուկզակ տենց, որ սենց կտորից թիթեռներով, դե իհարկե մոխրագույն երանգ, սպիտակ թիթեռներ, սիրունա, հետի գալու է ու տենց, ես իմ զարդերն եմ գրել, այսօր, տենց այսօր ես ականջողերը, որոշել եմ արդեն իմ զարդերը, որը դնում եմ, հանեմ սենց մակերես, աչքի առաջ, օգտագործեմ, որը որ չեմ կրում, դնեմ վաճառքի կամ չգիտեմ, նվիրեմ, և այլն, իրանք շատ շուտվարի են, բայց այստեղ պատկերացրեք կապ չունի էտի, չեն նայում շուտվայա, հիմիկվայա, օգտագործում են են ինչ-որ իրենց դուրը գալիս է, պես որ գուցե մյուս էքսպոյի ժամանակ որոշ զարդեր հանեմ վաճառքի։ Es de acuerdo a tu actitud. Les voy a decir qué es actitud. Actitud es éxito. Cuando tienes una buena actitud, porque es mala actitud. En la actitud muestras. Մենք դուրս եկանք եկեղեցուց գնում ենք շուկա չոկոմիլք, հա? Եկեղեցի, իգլեսիա։ Հա։ Գնում ենք շուկա չոկոմիլք խմելու, բետոն այսօր գնաց իրա շուկա բանջարեղեն է բերել, բայց բաներ չի բերել։ Միրգ չի առել, ինչպես միշտ։ ¿Con la sombra eres? Sí. ¿Por ahí? Sí, por la sombra. Sí. Ես ոնց եմ կարմրե ժողովուրդ, ուրեմն մենք եկանք տուն հասանք, մեկ է մի հատ աղջիկ գրեց, ում ճանաչում եմ եկեղեցուց, բանա, զանգեց կարաս դուրս գաս, ուզում եմ հետդ խոսամ, տենց պատրաստվել եմ, դուրս եմ եկել հրապարակում, նստած խոսում ենք կարմրածս վիճակը,
ինչ-որ խնդիրներ ուներ, պատմեց։ Տենց, հուսամ ամեն ինչ լավ կլինի, շատ լավ աղջիկ է, հուսամ ամեն ինչ կկարգավորվի։ Okay, մենք էլ եկեղեցուց հետո տեսակ գնացել ենք շուկա, չոկոմիլք խմեցինք, ես այստեղ չիր եմ առել 100 պեսոյի և սա կլինի իմ կոֆեի հետ խմելու քաղցրը։ Պետք ասել էի խառներ, մեկը կար խնձորի չիր կար մեջը, մեկը կար, որ խնձորի չիրովը ելակ չկար, այս իրավս անգամ ելակտում, քանի որ խուրմա չունեին, 50 պեսո սրանց էր աղնելու, 50 պեսո խուրմա, այս դե լավ դե 100 պեսոյից չրիստոր։